Բարեկամներ, Ոսկե ծիրանի նվիրալներ, որովհետև դուք եք նվիրալ Ոսկե ծիրանի, մենք այսօր կազմակերպում ենք մեր վերջի ասուլիսը միջև փառատոնը, եւ ինչպես միշտ այդ ասուլիսը նվիրված է համագործակցության Հայաստանում տեղակայված դեսպանությունների հետ։ Դուք գիտեք, որ առաջի տարվանից մենք աջակցություն ունենք գլխավոր մեր գործընկերներից Գերմանիայի դեսպանատենի եւ Ֆրանսիայի դեսպանատենից։ Նաեւ այս տարիներին մենք համագործակցել են Ոսկե ծիրանին աջակցել են տարբեր դեսպանատները Հայաստանում տեղակայված։ Այս առումով մենք ունենք նոր հյուրեր մեր սեղանի շուրջ եւ Ոսկե ծիրանի ընտանիքում նոր անդամներ են, դա Բուլղարիայի դեսպանությունն է, Կանադայի դեսպանությունն է, նաեւ Շվեդիայի դեսպանությունն է։ Հերթով ես չեմ ուզում ձեր ժամանակը հիմա խլեմ, որովհետեւ դեսպանները կխոսեն իրենց ծրագրերի մասին եւ խոսքը տրամադրումը նաև միջազգային կազմակերպությունները իհարկե, որովհետև այստեղ ներկա է Գյոթե ինստիտուտը, որը 2005 թվականից Ոսկե ծիրանի կողքն է, Գյոթե ինստիտուտը, որ այս անցյալ տարի բացել է իր կենտրոնը Երևանում, ու մենք շատ շնորհակալ ենք եւ ուրախ ենք դրա համար, որովհետև մեր համագործակցությունը հիմա ուղիղ է կատարվում։ Ուրեմն ես ուրախությամբ խոսքը տրամադրում եմ Հայաստանում Գերմանիայի Դաշնության Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան պարոն Մաթիաս Կիսլերին։ Խնդրեմ պարոն։ Ja, guten Morgen. Ich freue mich, wieder hier zu sein. Es ist bereits das 4. Golden Apricot International Film Festival. Բարիլույս ուրախ եմ արդեն 4-րդ անգամ իմ դիվանագիտական հարաբերության շրջանակում լինելու Ոսկե ծիրան միջազգային փառատոնի մամլոասուլիսին։ Ja, für mich ist es persönlich einer der kulturellen Höhepunkte dieses Jahres, aber insgesamt auch ist das internationale Apricot Film Festival vielleicht der kulturelle Höhepunkt im Kulturkalender von Armenien. Իմ անձնական գնահատականով հայաստանյան մշակութային իրադարձությունների մեջ ինձ համար կարևորագույն բարձրակետերից մեկն է Ոսկե ծիրան միջազգային կինոփառատոնը, բայց ես կարծում եմ, որ հայաստանյան մշակութային օրացույցի մեջ նաև այն մեծ բարձրակետ կարելի է համարել։ Mein Glückwunsch geht an die Organisatoren des Festivals. Wie in den letzten Jahren haben sie wieder ein ganz hervorragendes Programm zusammengestellt. Իմ շնորհավորանքն եմ հղում փառատոնի կազմակերպիչներին, ովքեր հաջողությամբ կարողացել են համագործակցել նաև իրենց միջազգային գործընկերների հետ։ Es wurde ja schon gesagt, seit Jahren ist Deutschland dabei. Արդեն այստեղ ասվեց, որ Գերմանիան տարիներ շարունակ մասնակից է եղել կինոփառատոնի։ Ich glaube, insgesamt wurden weit mehr als 100 deutsche Filme gezeigt, vor allen Dingen dank auch der Unterstützung des Goethe-Instituts. Կարելի ասել, որ ավելի քան 100 գերմանական արտադրության ֆիլմեր են այս ընթացքում ցուցադրվել Հայաստանում եւ պետք է իսկապես նշել այստեղ Գյոթե ինստիտուտի կարևորագույն դերը։ Also das betrifft nicht nur, dass die Filme hier gezeigt werden, das betrifft auch, dass die armenischen Untertitel produziert worden sind und dass auch immer wieder Besucher aus Deutschland eingeladen werden. Սա ոչ միայն վերաբերում է ֆիլմերի բուն ցուցադրությանը, այլ նաև այն հանգամանքին, որ ֆիլմերը կարողացել են ստանալ նաև հայերեն ենթագրեր եւ նաև այս կինոփառատոնի շրջանակում բազմաթիվ գերմանական կինոգործիչներ են հրավիրվել Հայաստան։ In diesem Jahr sind wir mit 6 offiziellen Filmen vertreten unter dem Titel Made in Germany. Այս տարի Գերմանիան ներկայացված է 6 ֆիլմերով եւ ընդհանուր խորագիրն է Made in Germany արտադրված է Գերմանիայում։
Und der 12. Juli wird der deutsche Tag sein und am 12. Juli werden wir nachmittags den Film 3 Tage im Quiberon zeigen. Հուլիս 12-ին պաշտոնական գերմանական ֆիլմերի ցուցադրման պաշտոնական օրն է համարվելու եւ այդ օրը մենք հանդիսատեսի դատին կներկայացնենք 3 օր Quiberoնում գերմանական ֆիլմը։ Darum, in dem Film geht es um die vielleicht profilierteste deutsche Schauspielerin, einer der wenigen Weltstars, die wir haben, über Romy Schneider. Ֆիլմը ներկայացնում է Գերմանիայի ամենահանրաճանաչ եւ աշխարհում այն շատ քիչ հանրաճանաչ գերմանացի դերասաններից մեկին Ռոմի Շնայդերին նրա կյանքը եւ գործունեությունը։ Vielleicht auch in dem Zusammenhang eine Brücke zwischen Deutschland und Frankreich. Դուք այս համատեքստում կգին անգամ հիշատակել Գերմանիայի եւ Ֆրանսիայի կապը։ Ich möchte jetzt nicht über die einzelnen Filme darauf eingehen. Ich hatte ja schon die Broschüre hochgehalten, aber vielleicht interessant, dass was die Besucher angeht, im Film In den Gängen wird der Regisseur Thomas Stuber persönlich hier nach Yerevan kommen. Ես չի ցանկանա հանգամանալից կերպով անդրադառնալ բոլոր 6 ֆիլմերին։ Ես ցանկանայի սակայն նշել, որ ներկայացվելիք ֆիլմերից մեկի ռեժիսորն է հյուրընկալվելու Հայաստանում, մասնավորապես Անցուղիներում ֆիլմի ռեժիսոր Թոմաս Շտուբերը։ Und Sie wissen, es ist ja auch erwähnt worden, seit letzten Dezember haben wir ein eigenes Goethe-Zentrum hier in Yerevan. Դուք տեսեցիք քիչ առաջ, որ մենք անցյալ տարվա հոկտեմբերից Երևանում բացել ենք Գյոթեի կենտրոն։ Und damit hat sich eine ganz neue, sichtbare Dynamik entwickelt in unseren kulturellen Beziehungen zwischen unseren beiden Ländern. Ինչի շնորհիվ մենք ականատես ենք հայ-գերմանական մշակութային հարաբերությունների շատ շոշափելի եւ տեսանելի դինամիկայի։ Deswegen wollte ich auch ganz kurz die Gelegenheit nutzen, das Wort der Vertreterin des Goethe-Instituts, des Goethe-Zentrums an Sie zu richten. Այդ պատճառով էլ արագից կօգտվեմ եւ խոսքը կփոխանցեմ Գյոթե կենտրոնի ներկայացուցիչին, ով կներկայացնի ֆիլմերը ավելի մանրամասնորեն։ Շնորհակալություն, պարոն Քրիստիան։ Գյոթե կենտրոնի անունից ուրախ եմ ողջունել ձեզ եւ հայտնել, որ մենք այս տարի նույնպես շարունակում ենք համագործակցությունը Ոսկե ծիրան միջազգային կինոփառատոնի շրջանակներում։ Թեպետ Գյոթե ինստիտուտը Ոսկե ծիրանի վաղեմի գործընկերն է, ինչպես Տիկին Հարությունյանը նշեց, բայց ինձ համար հատկապես կարևոր է այս տարի, որը համընկավ Ոսկե ծիրանի 15-րդ հոբելյանական միջազգային փառատոնին, իսկ մեզ համար դա կարևորեց նրանով, որ մենք առաջին անգամ 2005 թվականի համագործակցությունից ի վեր Երևանում տեղում ենք ներկա եւ տեղում ենք կարող կազմակերպել մեր համագործակցությունը Ոսկե ծիրանի հետ։ Ինչպես գիտեք, միջ այս Գյոթե ինստիտուտը Ոսկե ծիրանի հետ համագործակցել է Թբիլիսիի միջոցով, մեր գլխավոր կենտրոնի միջոցով, իսկ արդեն այս տարին ավելի ճիշտ 2017 թվականի դեկտեմբերից Գյոթե կենտրոնը Երևանում ներկա է եւ մենք ուրախ ենք վերջապես օգտվել այդ հնարավորությունից ունենալով մեր գրասենյակը տեղում Երևանում շարունակել մեր համագործակցությունը Ոսկե ծիրանի հետ։ Այս տարին, ինչպես նշվեց, կինոփառատոնին ներկայացված է 6 գերմանական ֆիլմ, հայտնի մրցանակակիր ֆիլմեր են դրանք։ Դրանցից առաջինը կցուցադրվի հուլիսի 8-ին գերմանա-ուկրաինական համատեղ արտադրության ֆիլմ է «Վուլկանոն» հրաբուխը, իսկ թեպետ գերմանական ֆիլմերի ցուցադրությունը ամսի 8-ին արդեն մեկնարկում է, բայց գերմանական Made in Germany խորագրի տակ, այսինքն գերմանական արտադրության ֆիլմերը պաշտոնական բացումը կլինի, ինչպես նշեց պարոն Դեսպանը, հուլիսի 12-ին 3 օր Quiberoնում ֆիլմի մեկնարկով եւ ֆիլմերը ցուցադրվեն ամբողջ փառատոնի ընթացքում մինչեւ հուլիսի 15-ը, դրանք գերմանական ֆիլմեր են, գերմանական, ավստրիական, ֆրանսիական համատեղ արտադրության, գերմանական, ուկրաինական համատեղ արտադրության եւ դրանց մասին առավել մանրամասն ինֆորմացիա դուք կարող եք ստանալ մեր բրոշյուրներում, որոնք բաժանել ենք եւ իհարկե կարող եք վերցնել, ովքեր հետաքրքրված են դրանով եւ սիրով հրավիրված եք իհարկե ֆիլմերի դիտմանը։ Շնորհակալություն։
Շնորհակալ եմ հանգամանալից գերմանական ծրագիրը ներկայացնելու համար։ Հիմա մենք անցնում ենք շատ կարևորագույն ծրագրի, որը այս տարի նախանշում է ֆրանկոֆոնիայի ծրագիրը, ընդհանրապես ֆրանկոֆոնիային նվիրված միջոցառումները, մշակութային միջոցառումները Հայաստանում։ Ինչպես գիտեք, այս տարի ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովը լինելու է կայանալու է Հայաստանում, ու այս առիթով Ոսկե ծիրանը չէր կարող անմասն մնալ, եւ մեր գործընկեր Ֆրանսիայի դեսպանության հետ, ինչպես նաև Կանադայի դեսպանության հետ, մենք որոշեցինք կազմակերպել շատ լուրջ ներկայացություն ֆրանկոֆոն ֆիլմերի Ոսկե ծիրան կինոփառատոնում։ Այս ծրագիրը ներկայացնելու համար ես խոսքը տրամադրում եմ Ֆրանսիայի արտակարգ եւ լիազոր դեսպան պարոն Jonathan Lacoste. Mesdames et messieurs, bonjour. Je voudrais tout d'abord féliciter Abricotor pour sa 15e édition. Abricotor est l'ambassade de France main dans la main depuis sa création. Parce que Abricotor est le principal vecteur de diffusion de la création cinématographique internationale et donc française dans la région. Եվ բնականաբար ինչու, որովհետև Ոսկե ծիրան կինոփառատոնը ընդհանրապես կինոմատոգրաֆի միջազգային առումով մեծ համարում հետենակություն վայելած ֆիլմերի ցուցադրման կարևորագույն վեկտորներից մեկն է, ջրում հենց այս տարածաշրջանում երկրանից դուրս։ Cette année, pour la 15e édition, la présence française se manifeste avec la projection du film La Villa de Robert Guédiguian en ouverture du festival. Mais au-delà, c'est 18 films français ou coproductions françaises et 2 films français documentaires qui sont représentés dans le cadre de ce festival. L'année 2017 a été exceptionnelle pour le cinéma français. Puisque les films français ont rassemblé plus de 80 millions de spectateurs payants dans le monde. Et c'est un doublement par rapport à l'année précédente. Alors bien sûr, cette 15e édition prend un relief particulier du fait de la tenue à Yerevan du sommet de la francophonie. Et le festival Abricotor vient rappeler qu'en adhérant à la francophonie, l'Arménie rejoint une grande famille de valeurs et de cultures. Իսկ Ոսկե ծիրան կինոփառատոնը եւս մեկ անգամ ընդգծում է այն կարևոր ուղերձը, որը կայանում է հետեւյալով. Հայաստանը ցանկություն հայտնեց անդամակցել ֆրանկոֆոնիայի բազմանդամ ընտանիքին, որդեգրելով իհարկե այդ ընտանիքի արժեհամակարգերը եւ մշակութային արժեքները. Et depuis sa création, c'est-à-dire depuis avant même l'adhésion de l'Arménie à la francophonie, le festival Abricotor porte la diversité culturelle. Իսկ այդ պահից սկսած անդամակցումից սկսած կնշի նաև շատ ավելի շուտ կամ Հայաստանի անդամակցում այդ կազմակերպությանը Ոսկե ծիրան կինոփառատոնը միշտ էլ անմասն չի թողել մշակութային ազնվականություն. Et cette année, le focus sur les cinémas de l'espace francophone viendra montrer la pluralité et la richesse de la création cinématographique
dans le monde francophone. Իսկ այս տարի մի առանձնահատուկ շեշտադրումով ֆրանկոֆոն կինոյի ուրեմն տարածք այդ անվանմամբ մի առանձնահատուկ ընդգծվածությամբ հանդես կգան ֆրանկոֆոն ուրեմն երկրների թողարկած ֆիլմեր։ Ce festival présentera 15 films francophones venant de France, de Canada, Suisse, Belgique et Bulgarie. Ֆեստիվալի կինոփառատոնի ընթացքում կցուցադրվեն 15 ֆիլմեր աշխարհի ամենատարբեր երկրներից՝ Ֆրանսիա, Կանադա, Բելգիա, Բուլղարիա, Շվեյցարիա։ Et même un documentaire qui est une coproduction libanaise, égyptienne, grecque, qatari et slovène, autant de pays qui sont liés à la francophonie. Եվ անգամ մի դոկումենտալ ֆիլմ, վավերագրական ֆիլմ այստեղ արդեն երկրների մասնակցությունը բավականին ընդգրկոնեց ասելու համար, թե որքան ընդարձակ է ընտանիքը, ուրեմն Լիբանան, Եգիպտոս, Հունաստան, Քաթար եւ Սլովենիա։ Ասիկ ձեզ այսպիսի մասնակցություն այս դոկումենտալ ֆիլմի համար։ Le focus francophone sera lancé à partir du 10 juillet avec le film Mila. Կմեկնարկի հուլիսի 10-ին Mila ֆիլմով En présence de sa réalisatrice Valérie Massadian, qui est également membre du jury de la sélection officielle. Մասնակցության ֆիլմի ռեժիսոր Վալերի Մասադյանի, որը նաև կինոփառատոնի ժյուրիի անդամ է։ Et un ensemble de professionnels du cinéma français seront présents durant ce festival. Փառատոնի ընթացքում ներկա են լինելու նաև ֆրանսիական կինոյի արհեստավար պրոֆեսիոնալ ներկայացուցիչներ, des réalisateurs, des producteurs, des critiques. Կինոքննադատներ, կինոռեժիսորներ, ուրեմն կոպրոդյուսերներ։ Et leur présence à Yerevan montre que le festival Abricot d'Or est pleinement reconnu comme un festival d'influence internationale. Իսկ նրանց ներկայությամբ Երևանում ներողություն պայմանավորվում է, թե որքան մեծ միջազգային հնչեղություն է իր ակտիվում գրանցել հայաստանյան, ավելի ճիշտ երևանյան Ոսկե ծիրան կինոփառատոնը։ Et le festival Abricot d'Or est un acteur important de la promotion de la francophonie et de la diversité culturelle en Arménie. Իսկ Ոսկե ծիրան կինոփառատոնը ընդհանրապես ֆրանկոֆոնիայի զարգացման, տարածման ամենակարևոր ուրեմն նշանակալի գործող դերակատարներից մեկն է։ Merci beaucoup. Շատ շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ բարձր գնահատականի համար, շատ հաճելի է, որ իսկապես Ոսկե ծիրանը ունի արդեն այդ միջազգային համբավը եւ շարունակելով զարգացումները մենք շարունակում ենք նաև ընդլայնում ենք մեր համագործակցությունը դեսպանությունների հետ։ Այս տարի մեզ միացել է Բուլղարիայի դեսպանությունը առաջի անգամ Ոսկե ծիրանի պատմության մեջ եւ այստեղ ներկա է նաև դեսպանուհու Տիկին Մարիա Պավլովա Ցոցորկովա Կայմանչիևայի նաև հանդիպություններ, ում ես հիմա տրամադրում եմ խոսքը։ I thank you very much. Let me at the outset mention that we are very happy with the newly established collaboration with the Golden Apricot Film Festival. We know that this is one of the most reputable and recognizable film festivals. Կուզենայի նշել, որ մենք շատ ուրախ ենք համագործակցության համար, համագործակցություն այս շատ հարված կինոփառատոնի։ We congratulate the director, Mrs. Susanna Harutyunyan and her staff for the 15th anniversary of the festival. Շնորհավորում ենք տնօրեն Տիկին Սուսաննա Հարությունյանի 15-րդ տարեդարձի կապված։ So in the next days, the festival will open its new edition for the 15th consecutive years, and this is very laudable. Շուտով կսկսվի 15-րդ արդեն Ոսկե ծիրան կինոփառատոնը եւ սա շատ գովելի է։ We welcome the outstanding job done by the organizers. Մենք ողջունում ենք այն հոյակապ աշխատանքը, որ կազմակերպիչները կատարել են։
Speaking about the festival and our collaboration with the organizers, I would like to highlight the slogan of the festival, Crossroads of Cultures and Civilizations. Ես կուզենայի ևս մեկ անգամ ընդգծել մշակույթների և քաղաքակրթությունների խաչմերուկ, այսպիսի լոզունգը, որն ունի կինոփառատոնը։ We very much welcome this slogan. We applaud the choice of this slogan because we believe that such initiatives contribute to instilling more tolerance, cultural dialogue and cooperation, especially in the field of culture. This is very important because the cultural interaction transcends and this really resonates with the people the most. Մենք իրոք ողջունում ենք այսպիսի լոզունգը, քանի որ այն կարող է նպաստել բազմազանությանը և հանդուրժողականությանը, և մշակույթի միջոցով կարող է լինել այս համագործակցությունը տարբեր մարդկանց ու ժողովուրդների միջև։ And we are also very glad that we started our collaboration with the film festival in the period of the Bulgarian presidency of the Council of the European Union. Մենք շատ ուրախ ենք, որ այժմ, երբ Բուլղարիան Եվրամիության նախագահող երկիրն է, ահա հենց հիմա են սկսում համագործակցությունը Ոսկե ծիրան կինոփառատոնի հետ։ So you might be aware that along with this collaboration, we also executed a very rich and diverse cultural program in Armenia. Կուզենայի տեղեկացնել, որ այս համագործակցության հետ միասին, այսինքն Ոսկե ծիրան կինոփառատոնի հետ, մենք նաև մշակել ենք նաև շատ մի բազմազան և հարուստ մշակութային ծրագիր Հայաստանի հետ։ The cultural events we organized here in Armenia were based on the premises of the close proximity between Armenian and Bulgarian people in terms of culture, history, traditions. Այս մշակութային միջոցառումները, որ մենք կազմակերպել ենք, հիմնված են հայ և բուլղարացի ժողովրդի առնչությունների հետ մշակութային և այլ պատմական և այլ առումներով։ So in designing our cultural program, we very much relied on the Armenian diaspora in Bulgaria. And in fact, we had their support and the factual participation of the most active Bulgarian Armenians in this cultural program. Մեր մշակութային ծրագրի նախագծման և մշակման առումով շատ մեծ մասնակցություն է ունեցել Բուլղարիայում հայ համայնքը։ And coming back to the Bulgarian collaboration with the film festival and with the organizers, I wish to say that Bulgarian films are not unknown for the Armenian audience. Եվ վերադառնալով մեր համագործակցությանը կինոփառատոնի հետ, կուզենայի նշել, որ հայ հանդիսատեսը իրականում որոշակի չափով տեղյակ է բուլղարական ֆիլմերից։ One of our movies, which is called The Prosecutor, already received one of the prizes, I believe, during 2016 edition of the festival. Մեր ֆիլմերից մեկը, որը կոչվում է դատախազը, կարծում եմ արդեն կինոփառատոնում մրցանակ ստացել է։ This year, the Armenian public will have the opportunities to see two Bulgarian films. Այս տարի հայ հանրությունը հնարավորություն կունենա տեսնելու երկու բուլղարական ֆիլմ։ One of them is called Omnipresent. Դրանցից մեկը կոչվում է Ամենագոհ։ And it is made by the Bulgarian director Ilyan Zhevelekov, who will soon arrive to Yerevan to introduce his own movie during the festival. Եվ դրա ռեժիսորն է Իլյան Ջևելեկովը, ով շուտով կժարմանի Երևան եւ անձամբ կներկայացնի իր ֆիլմը։ So this movie was picked to participate in the competition program along with 11 other movies. Այս ֆիլմը այլ ֆիլմերի շարքում կմասնակցի մրցութային ծրագրին։ Of course, Ilyan can best speak about his own film, but I can give you some advance information about it. Իհարկե, ամենալավը հենց ռեժիսորը կներկայացնի իր ֆիլմը, բայց ես կարող եմ նախապես որոշակի տեղեկություններ տամ։ The film examines the problems of the modern society and the challenges the human and family relations face in a world dominated by technologies, cameras, and gadgets,
especially when a person becomes obsessed with these technologies. Այս ֆիլմը ներկայացնում է ժամանակակից մարդու խնդիրները, այն որ նրա ընտանեկան կյանքի եւ անձնական կյանքի վրա կարող են ազդել ժամանակակից մարդու կարողացությունը զանազան տեխնոլոգիաներով, սարքերով, տեսախցիկներով եւ այլն։ And this is a story about a particular middle-class man and how his life is impacted by his obsessions. Այս պատմությունը միջին դասի մի տղամարդու մասին է եւ այն մասին, թե նրա այդ տարվածությունը տեխնոլոգիայով ինչպես է վնասակար ազդեցություն ունենում իր կյանքի վրա։ And in this regard, we believe that the film transcends the specific Bulgarian context. And it speaks to much larger audiences. Այս առումով մենք հավատացած ենք, որ ֆիլմը գնում է հենց բուն բուլղարական համատեքստից անդին ու համամարտկային է դառնում։ We hope the movie will get a warm reception in Armenia. Մենք հուսով ենք, որ ֆիլմը Հայաստանում ջերմ ընդունելություն կունենա։ And concerning the second film, Uprooted, it is a documentary film. It will be presented, it will be screened under the Armenian panorama. It's a co-production between Armenian filmmakers and the Bulgarian director Kostadin Bonet. It is about the events, the tragic events that took place in the former Ottoman Empire and the atrocities committed to Armenians. So I believe that these two films indeed will be seen by as many people as possible in Armenia. Երկրորդ ֆիլմը Կոստանդին Բոնևի բնաջնջումն է, որը վերաբերում է Օսմանյան կայսրությունում հայ բնակչության գրած անհավիքներին եւ սա համագործակցություն է Բուլղարիայի եւ հայ կողմերի միջեւ։ Հուսով եմ, որ այս երկու ֆիլմերը հնարավորինս շատ հանդիսատեսներ կդիտեն Հայաստանում։ Having said that, I wish to, in fact, I would like to wish great success to the current edition of the festival, and we look forward to our future cooperation, productive cooperation with the organizers. Հաջողություն եմ մաղթում 15-րդ Ոսկե ծիրան կինոփառատոնին եւ հուսով եմ, որ կշարունակենք մեր հաջող համագործակցությունը։ Շատ շնորհակալ եմ դեսպաններին, բոլոր ներկա դեսպաններին եւ նաեւ ուզում եմ նշել, որ նաեւ կան դեսպանություններ, որ այստեղ ներկա չեն, Շվեդիայի դեսպանությունը այս տարի դեսպանությունների մեջ է, որ նոր է սկսում համագործակցությունը եւ Շվեդիայի դեսպանությունը Հայաստանում մեզ աջակցել է շատ կարեւոր ծրագրում Բերգմանի 100-ամյակը նշելու մեջ, որտեղ մենք ունենք այս տարի ռետրոսպեկտիվ մեր ծրագրերի հետայահայաց ծրագրերի մեջ Բերգմանի նման ցուցադրությունները, անդրադարձները եւ Շվեդիայի դեսպանությունը աջակցում է այս ֆիլմերի ներկայացմանը Հայաստանում եւ Ոսկե ծիրանի շրջանակներում։ Նաեւ իհարկե պիտի նշեմ Լեհաստանի դեսպանությունը, որ մեր մշտապանական գործընկերն է եւ նաեւ նշեմ, որ դեմք ֆիլմը Մալգոժատա Շումովսկայի ցուցադրվելու է մեր մրցույթային ծրագրում ֆիլմը, որը վերջի Բերլինի փառատոնում ստացել է մրցանակ, այնպես որ խնդրում եմ ուշադիր եղեք, այդ բոլոր ֆիլմերը մեր ծրագրերում են, մեր մրցույթային ծրագրերում են, վաղ ու մյուսերը հրապարակվելու է արդեն վերջնական ծրագիրը եւ մենք բոլորին սպասում ենք դահլիճներում։ Շնորհակալություն։ Եթե հարց ունեք, խնդրեմ։ Դեռ մի քանի օրից Ոսկե ծիրան 15-րդ փառատոնը մեկնարկում, անոնալիվ ամփոփելով Աշեն ամեն ինչ ծրված է, արված է, ինչ առանձնահատկություն կարող է մատնանշել այս օպերանական արվեստի եւ արդյոք ինչ զարգացում եք նախատեսում փառատոնի համար։ Գիտեք, Ոսկե ծիրանը եւ ընդհանրապես փառատոնը մեծ օրգանիզմ է, ու ինչպես տեսնում եք, մենք ունենք բազմաթիվ ծրագրեր ու ամեն մի
կոնկրետ փառատոնի առանձնահատկությունը այս դեպքում 15-րդ առանձնահատկությունը